Մյասնիկյանում շուտով սմարթ ավան կկառուցվի 90 հեկտարամայի տարածքը քոաֆին Հայաստանի մանուկներ հիմնադրամին է նվիրել բնակավայրի ղեկավարությունը 2022 թվականին։ Ավանի կառուցումը մեկնարկեց երեխայի և ընտանիքի աջակցության կենտրոնի հիմնարկեքի արարողությամբ։ Այս հատվածը ամբողջությամբ լինելու են նուշի այգիներ։ Երեխայի և ընտանիքի աջակցության կենտրոնը Սմարթի առաջին բաղադրիչն է, որը կառուցում է Հայաստանի մանուկներ հիմնադրամը ամերիկահայ բարերար Ջեք Գյուրեջանի նվիրաբերություններով։ Կենտրոնը սոցիալական, լոգոպեդիկ, հոգեբանական և այլ ծառայություններ կմատուցի 3-ից 6 տարեկան երեխաներին։ Շատ ուրախ եմ, որ այս շրջանի երեխաները պիտի վայելեն այդ ուսումը ամեն ցեղակայությունը իրենցին ու իրենց ընտանիքներուն, համայնքին։ Մեծ թերմի խաղան, ադոր վստահ եմ եսա։ Սմարթ ավանը բավականին հեռու է բնակավայրերից Հայաստանի մանուկներ հիմնադրամը շահառուներին կապահովի տրանսպորտով։ Բացի սոցիալական ու հոգեբանական աջակցությունից 3-ից 18 տարեկան երեխաներին այստեղ կներգրավեն նաև կրթական, մշակութային, սպորտային, ինչպես նաև սոցիալական ձեռնարկատիրական նախագծերում։ Մենք Արմավիրում 2004 թվականից ենք ունենք տարբեր ծրագրեր ենք արել և իրականում Քարակերտում եւ Հացիկում էլ ունեն երեխայի ընտանիքի կենտրոններ, սրա տարբերությունը կանալու է նրանում, որ սա նաեւ որպես ռեսուրս կենտրոն է ծառայելու այլ տիպի ծրագրեր իրականացնելու համար, մարզի դպրոցների, մանկապարտեզների, մանկավարժների, հարակից մասնագիտությունների, մասնագետների համար որպես վերապատրաստման կենտրոն։ Նման կենտրոնների գոյությունը կանխարգելում է վերջին հաշվով կյանքի դժվարին իրավիճակը եւ ինքը հանդիսանում է ուղղորդող ծառայություն ի նպաստ երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի իրացման։ Դրանք ամբողջությամբ անվճար են, այսինքն, այսպես ասեմ, պետությունն է ֆինանսավորվում, եթե դրանք պոակներն են, մեր օրինակ Կապանում, Վանաձորում, Գյումրիում գործող կենտրոնների համար եւ 3-ը Երևանում, եւ մյուսը դրանք արտապատվիրակման սկզբունքով են պետական բյուջեից, եթե պետական ֆինանսավորումը չասեմ, միայն հասարակական սեգմենտին, մենք արտապատվիրակում ենք շուրջ տարեկան 600 եւ ավել միլիոն դրամի նման ծառայություններ։ Հաշվառել են կենտրոնի զարգացման ծրագրերում ներգրավելու ցանկությունը հայտնել միջև 18 տարեկան ավելի քան 3000 երեխա 14 բնակավայրից։ Սմարթի կառուցումը համահունչ է մարզի զարգացման ռազմավարական ուղղության հետ։ Սա շատ ռազմավարական ուղղություն է մեր համար երեխաների կրթությունը, և քոաֆը լավագույն միջավայրերից է այդ կրթությունը ապահովելու համար։ 3000 երեխայի համար կրթական միջավայրը ապահովելը լավագույն ներդրումներից մեկն է, որ կարելի էր անել մարզում, և ուրախ եմ, որ այդ ներդրումը արվեց այստեղ։ Սմարթ ավանը կկառուցեն հայ և իսպանացի շինարարները, աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Շենքը պատրաստ կլինի ամռանը, իսկ աշնանը կընթունեն առաջին շահառուներին։ Հայկ Շասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։